Շնորհակալություն հավերժամար պարոն Ռուստամյան, շնորհակալություն գաղափարի համար, ամբողջ խմբակցության եւ հյուսով եմ հենց այդ տեսակետից խոսենք, քանի որ ոնց որ թե պակաս չունենք մեր իրականության մեջ բարձրաձայնելու խնդիրները, բայց ինձ թվում է ամենաշատը պետք է կենտրոնանան նաեւ այն կարևոր խնդիրների վրա, թե ինչպիսի լուծումներ տանք, որովհետեւ խնդիրների մեծ մասը հասկանալի է։ Ունեմ փորձեմ լինեմ հակերջ եւ երկրորդեմ երևի ձեր եւ Հրանտի կողմից նշված մի հատ յուրահատուկ բառի վրա անվերադարձ կորուստներ։ Ես չգիտեմ թե ինչ ենք անելու, որ շատ բաները անվերադարձ չլինեն, բայց գիտեմ թե ինչ ինստիտուցիոնալ պետք է կատարվի, որ այդ անվերադարձը երբևէ կյանքի չկոչվի։ Դա իրավունքի պահպանումն է իմ պատկերացմամբ։ Մեր պապերը երևի երջանիկ չեն եղել 1921 թվականի որոշմամբ, հա, հուլիսի 5-ի, բայց ինչ-որ չափով իրավունքը պահելով հնարավորություն դարձավ, օրինակ, նույն Արցախի պարագայում կարողանանք շատ բաներ հետ վերադարձնենք, բայց իրավունքը չպահպանվեց Նախճևանում, նույն օրը, նույն որոշմամբ, նույն իրավական խնդիրներով, հա, և չիրագործվեց այլևս այն, ինչ որ կարել էր Արցախի հետ։ Եվ այդ անվերադարձ կորուստի այդ իրավունքը դա այն էր, որ Արցախում ապրում էր հայ բնակչություն։ Իմ պատկերացմամբ մենք պետք է կենտրոնանանք միգուցե շատ ժամանակ ոչ թե դժվարին կամ անհնարին թվացողի վրա, այլ պարզապես ծրագրերի վրա, որոնք կթույլ տան ինչ-որ չափով հողի վրա հարց լուծել։ Առաջի խնդիրը Արցախում պետք է ամեն ինչ անենք, որ հայերը մնան եւ ապրեն։ Շատերը թվերի մասին չեն ասում, բայց իրականության մեջ Արցախը այսօր կարիք ունի առաջին ուսումնասիրության իրական պատկեր հենց մեր համար ստանալու, եւ երկրորդը ամեն օր այնպես անելու, որ Արցախ այցելությունը դառնա պարտավորություն։ Նայեք, միգուցե շատերը ժամանակին հաճույքի համար էին գնում, հիմա դա չի պարտավորության նման պետք է լինի։ Գնալ, մեկնել, այնտեղ լինել Արցախցու կողքին, որ ինքը չմտածի հաջորդ օրը գնա։ Հիմա որ շուրգանք ասենք ծրագրեր պետք է անենք, առաջինը կառավարությունն է, չէ՞, դու զգացում ես, այսքան սոցիալական ծրագրեր են կարելի այսքան գումարներ։ Բայց արդյոք այդ գումարները նեն Արցախցուն այնտեղ պահելու։ Իրականության մեջ իմ պատկերացման ոչ, որովհետև այսօր ավելի շատ տեղի ունենում միգուցե բյուջետային կուտակում ապագայում արագ տեղից հեռանալու։ Եվ այս խնդիրներին մենք պետք է նայենք շատ երկարաժամկետ տեսակետից, և այստեղ կարծա խնդիրը, թե ինչ ոնց ենք անելու, որ այդ ծրագրերը իրականացնեն։ Դրա համար ինձ առաջի բանը, որ կառաջարկեի, դա իրավական դաշտի փոփոխություն պետք է ունենա։ Արդյոք մենք ունենք այսօր ընկալում, որ Հայաստանում հասկանում են ինչ ենք ասում Արցախի Հանրապետության ընկալում։ Իսկ ինչի ազգային ժողովում, օրինակ, այսօր չկա միջ պետական բարեկամական հանձնախումբը, որը միշտ գոյություն ունեց, ինչքան գիտեմ, թղթի վրա է, բայց ոչ թե ձևավորված չի։ Քանի ամիս այս ազգային ժողովը աշխատում, հա, ինձ թվում է այստեղ պետք է նախաձեռնել օր առաջ այս հարցը լուծել։ Դրա հետ միասին պետք է օրենսդրական նախաձեռնություններով օգնել Արցախի Հանրապետության ազգային ժողովին, նաև իրենք իրականությունը իրավական դաշտի իմաստով փոխելու։ Նույն ինքը Արցախի Հանրապետության ազգային ժողովը չի ընդունել մինչ այսօր ադրբեջանական օկուպացիայի մասին օրենք։ Այդ օրենքը մենք համազգային ձևով պետք է օգնենք մեր եղած բոլոր փորձագետներով եւ աշխարհով մենք տարածենք։ Իմ պատկերացմամբ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի Արցախի Հանրապետության ճանաչման գործընթացը, որը կարող է երկար տևի կամ ինչ-որ մաս-մաս, բայց այլ էլեմենտներով այդ խնդիրը պետք է գնա։ Այլ պարագայում անվերադարձ բառը պարզապես կորելու է, որտեղ ոչ իրավունքն ենք պահելու, ոչ հողի վրա մարդը։ Եվ այս տեսակետից, այո, շատ բան չկա ասելու, այն որ իրականում արդյունքը, հետևանքը այսօրվա քաղաքականության բերելու է հնարավորությունների ձևավորման տարածաշրջանը, որոնց ցոկտվելու են նրանք, ովքեր ունեն ռեսուրս, ովքեր ունեն երազանք։ Մեր հարևանության մեջ այդ ռեսուրսն ու երազանքները ոնց որ թե ունեն Թուրքիան ու Ադրբեջանը, իրանք են ասում,
մեզ Թուրան պետքա վերականգնենք, Երևանն էլ է իմս, ռեսուրսներ ունեն։ Միակ բանը, որ պետքա դնենք, մենք կամ մեր ազգային երազանքը պետքա ձևավորենք, տնենք առաջ եւ դրա հետ միասին իրականությունը փոխենք։ Շատ բաներ է դարել անես, որ չունենք պետական ինստիտուտներ աշխատող, որոնց վրա կարող ենք ունենալ։ Մի հատ ինստիտուտ ունենք ՄԻՊ-ի գրասենյակը, այն էլ Հայաստանի այլ ինստիտուտները սկսեցին դրանց վրա հարձակվել, ճշնամուն թողած ինքներս մեր մեջ ենք բսկետվում։ Այստեղ իմ պատկերացումս այն է, որ միակ գաղափարը, որ այսօր պետք է լինի, նաև կարող ուժերի խոսքը համազգային մակարդակում։ Երևի մեկ-մեկ պետք է նաև աշխարհին է ցույց տալ, որ այսօրվա, եթե չկա վստահություն այսօրվա իշխանությունն, ու իրանց հետ էլ չեն քննարկում։ Քննարկում ենք, պասենք, ուտենք, հինգենք, շատ դժվարանում եմ ասում ինչքան, բայց այդքան միլիոն հայությամբ աշխարհում իրար հետ նախաձեռնություններ անել այն եղած միջոցներով, որոնք կան։ Պետք է ռեսուրս ձևավորել, ձևավորենք հիմնադրամներ սուվերեն։ Պետք է գործողություններ անել, այդ գործողությունները կանենք առանց օգտվելով այսօր եղած իրավական բաները, բայց միջև պրակտիկ դաշտի մեջ մենք 1-2 տարվա մեջ չկարողանանք նաեւ ցանենք, որ ճշնամին չասնի իր երազանքին 25,000-անոց Արցախ տեսնի, դեղ այդ հակառակը գնա եւ տեսնի 180,000-անոց Արցախ։ Այդ անկորուսները սենց տնից չենք պահելու եւ անվերադարձ բարձրից դեմնել կրկնվելու է։ Շնորհակալություն հավերի համար եւ ամենջով պատրաստ կլինեմ աշխատելու եւ օգտակար լինելու, գաղափարներ հետ կիսվելու։ Ինձ թվում է ավելի շատ երևի այդ պրակտիկ դաշտի մեջ պետք է կարողանանք տեսնել գործողությունների իրականացման խնդիրը, որտեղ տանելու, որտեղ երկխոսելու շրջանակը գալու է արդյունքով, միջև չունենանք իրական արդյունք, օրինակ 10 նոր բիզնես Արցախում, չգիտեմ 25 հոգի վերադարձան, նոր համահայկական ինչ-որ գրասենյակների բացում, այսպիսի ինչ-որ բան, նաև հանրությանը չեն կարողանալու խոսանք։ 88-ին այդ ազգային պահպանված իրավունքի միացումամբ անվանման տակ ազգային զարթունք ունեցանք։ Միգուցե պետք է ինչ-որ մտածենք նաև այդ տեսակետից նոր փիլիսոփայությունը մտցնելու, որտեղ այլ պարագայում մենք տեսնում ենք նոր մանիպուլատիվ դաշտ, հատկապես նաև շատ տեղերից, որ դե գիտեք, այնպես ինչ-որ համարեք ձերն է, էլի Արցախը կպցնում ենք Հայաստանին, գնացեք, բայց դրանից հետո հաջորդ նախադասությունը, ասման դելիմիտացիա ու դեմարկացիա պետք է անենք, Արցախին որտեղ ենք կպցնում, եթե այդ բարերը հետևից շարունակում ենք։ Այստեղ կալս այդ խնդիրը, որտեղ պետք է ամեն ինչ անել, որ բացատրվի նաև միջազգային հանրությանը, որ որևէ ստորագրված փաստաթուղթ այլևս չի ընդունվելու եւ դա չի դառնալու մեր թուղթը։ Դրա համար է պարզապես այդ շարժման մեջ դերասա դիմադրողականությունը պետք է զարգանա։ Կկարողանանք այդ մեր խոսքը տեղ հասցնենք, ուրեմն կարողանանք շատ հարցեր տեղի չարժենք։ Այլ պարագայում ունենան քերթական միջոցառումները, սա ավելի շատ կողմնակից կլինեն պրակտիկ գործողության եւ սենց միջոցառումները ավելի շատ ու շատ Ստեփանակերտում անել, Ստեփանակերտը դարձնենք Երևանին հավասարազոր հայկական մայրաքաղաք ցանկացած հայի համար անկալման մեջ, այդ ժամանակ այդ իրավունքը կմնա, իսկ եթե նույնիսկ ժամանակի ընթացքում տեղի կունենա ֆիզիկական ինչ-որ կորուստներ, կմտածենք ոնց ժամանակի ընթացքում այդ ֆիզիկական կորուստները ուղղել եւ այլևս չասել անվերադարձ։